Շանթ հեռուստաընկերությունը և Վիտամին Production-ը ներկայացնում են։ Անահիտ, դերեր ստանալու համար նախ եւ առաջ հարկավոր է փորձ։ Լուրջ, իսկ ո՞վ ուղղակի պետք է ասենց խոսամ։ Բախտնեմ, ճակատագնայեմ, ներկանայեմ։ Թատերական ինստիտուտի քննության օրը։ Էսովո։ Բայց պլաստիկա զգում։ Խարիզմակա մեջը, խարիզմա։ Մեզ ի՞նչ ա խաղում, կարող ա ջրվեժ ա խաղում։ Ինձ թվում ա շանտղ ու աղջիկ ա խաղում։ Բայց ստրեսային պա, երբ որ դու ռետուզ ես հագիո այդ օրը ֆիզկուլտ ունես։ Այն որ գնում ես հանդերձարան, հարմար պայես մանգալիս, սենց մատերով ռետուզ ու շալվարը հավասար բրմեց ես, հավասար ինչ ասնում ես։ Որ երրորդ հորիզոնականը դու զբաղացեցի, կուպալնիկներով այդ պահը որ կար, այդեղ մինչև հասել ես։ Չէ։ Բրավո։ Առաջի դեպքն է, որ իսկականից մենք տալենք բարոյական հաղթանակ։ Մալադեց։ Հայրենիքն աղջիկներ, այս կոկտեյլը այն կողքի սեղանի երիտասարդը հյուրասիրեց աշխարհի ամենագեղեցիկ աղջկան։ Women's Club. Յուրաքանչյուր շաբաթ ժամը 21-ին Շանթի եւ Շանթ պրեմիում եթերում։ Մենք գիտենք կանանցից ընդամենը ինչ ենք պահանջում։ Մի հատ բան. Սուս։